Կդառնաս իմ ամուսինը։ Ես գիտեի, որ հաջողության հասնելու համար պետքա պրոդյուսերի հետ սիլի բիլի անես։ Հա, դույն ասկսվում, հետո։ Իրականում ես ամեն ինչը շատ հուզիչ ա ու հաճելի։ Ես խոստանում եմ, որ հնազանդ կլինեմ ու մենք կապրենք երկար ու երջանիկ կյանքով։ Ալե որ լավագնում, բայց ես չեմ կարանտինան մեծի առաջարկությունը։ Այո, չէ, դենս չէ։ Բայց մի երկու օր առաջ լրիվ ուրիշ բան է իր ասում։ Կա դες բան, ճիշտ ես ասում։ Ես ուս այդոն ամուսնանին։ Պրտպրտում ալի։ Այդ տարում են ձեզ ամուսիններ։ Ու մենք կապդենք ուդախ ու եդջալիկ։ Բոտոտերինից հայրեն փակմանի հասկանամի չի ասում։ Այս էնց ալնում սեքսես սթորին։ Հարց չկա երկու, չորեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։